ահա եւ կրկին հանդիպեցինք։ Իսկ երբ հանդիպում ենք մենք, գտնված Երազնու հեռուստադիտողը, ուրեմն մեզ կախարդանքներով լի օր է սպասվում։ Բայց որպես ձևավորված ավանդույթ, դա վերջում։ Իսկ հիմա ճամփա ենք ընկնում։ Այս անգամ ոչ հեռու, մայրաքաղաք Երևանում ենք մնալու նկարառող խմբով ու ծանոթանալու ենք լուսավոր ու համերաշխմի ընտանիքի հետ։ Նախ ներկայացնենք Երևանի 12 վարչական շրջաններից մեկը՝ 775 հեկտար տարածքով, 74,100 բնակիչով, յուրօրինակ կոլորիտով, Քանաքեռ Զեյթունը։ Նախկինում այս տարածքում առանձին թաղամասեր էին՝ Քանաքեռն ու Զեյթունը։ Հիմա էլ են առանձին թաղամասեր, բայց մեկ վարչական շրջանի ներսում։ Զեյթունը շատերին հայտնի է արվեստի դպրոցով, որն աշխարհահռչակ նկարիչ Մարտիրոս Սարյանի որդի Ղազարոս Սարյանի անունն է կրում։ Խորհրդային Միության Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ, կոմպոզիտոր, մանկավարժ Ղազարոս Լազար Սարյանը ծնվել է 1920 թվականի սեպտեմբերի 30-ին Դոնի Ռոստովի Նոր Նախիջևան քաղաքում։ Իր նախնական երաժշտական կրթությունը կոմպոզիտորը ստացել է Երևանի կոնսերվատորիային Կից շնորհալի երեխաների խմբում։ Նրա համադասարանցիներն են եղել Առնո Բաբաջանյանը, Էդվարդ Մեզոյանը, Ալեքսանդր Հարությունյանը։ Դպրոցական տարիքից սկսված նրանց ընկերությունը շարունակվել է ամբողջ կյանքում, դառնալով հայկական հզոր խմբակի պատմություն։ Ղազարոս Սարյանի անունն է գրում մեր այսօրվա այցելած արվեստի դպրոցը, որտեղ ուսանում է 900-ից ավելի աշակերտ։ Այսօր դպրոցը հպարտանում է իր սաների հաջողություններով, հանրապետական և միջազգային մրցույթներից բերած դափնիներով։ Մենք փորձում ենք պատվով կրել այդ անունը, ամեն բան արվում է, որ արդարացնենք մեզ այդ բարձր անունը, բարձր մտավորականի անունը կրելով։ Շատ մտերիմ էինք Արաքսես Սարյանի հետ, կոնսերվատորիայի պրոֆեսոր, երաժշտագետ, ցավոք հեռացավ կյանքից վերջերս։ Արվեստի դպրոցում գործում են մշակույթի վերաբերող բոլոր ճյուղերը։ Երաժշտական բաժին, ամենամեծ բաժինն է, մոտ 550 երեխա է սովորում երաժշտական բաժնում, իրենից ներկայացնում է գործիքային դասարաններ, բոլոր երաժշտական գործիքները ներկայացված են մեր դպրոցում։ Նաև վոկալի բաժին, վոկալ դասական ակադեմիական վոկալի դասավանդվում, էստրադային, նաև ժողովրդական երգ։ Հաջորդ մեծ բաժինը գեղարվեստի բաժինն է, մոտ 200 երեխա է սովորվում կերպարվեստի բաժնում, նկարչությունն է հիմքը, կերպարվեստ, դասավանդվում է նաև դիզայն, ըստ ընտրության առարկայի կազմում, քանդակագործություն է դասավանդվում որպես գլխավոր կարևոր առարկա։ Դպրոցն ունի բազմաթիվ բաժիններ՝ երաժշտական, նկարչական, թատերական, պարի, որոնք ճյուղավորված են տասնյակ դասարաններով։ Այս արվեստի դպրոցում մենք առաջին անգամ հանդիպեցինք ռոք խմբակի առկայության։ Իսկ վերջերս կայացած ֆրանկոֆոնիայի օրերի շրջանակում կազմակերպած ներկայացմանը դպրոցը պատվավոր հյուր է ունեցել։ Այցելել է անձամբ Ֆրանսիայի դեսպանը։ Ներկա էր Ֆրանսիայի դեսպանը, որը շատ-շատ բարձր գնահատեց այդ համերգը։ Առաջին մասը երաժշտական կատարումներ էին ֆրանսական կոմպոզիտորների ստեղծագործությունների, երկրորդ մասը Սենսանսի կենդանիների շքանհանդեսն ներկայացրեցինք։ Մենք իրեն դիմավորեցինք մեր դպրոցի փողային բաժնի կատարմամբ Մարսել Եզայով։ Ֆրանսիայի հիմնով մենք իրեն դիմավորեցինք դպրոցի փողային նվագախմբով։ Այստեղ կարևորում են յուրաքանչյուր երեխայի ներաշխարհ ու փորձում հնարավորինս ամեն ինչ անել, որպեսզի երեխաներն իրենց ապահով, սիրված ու շնորհաշած զգան, ինչը կարևոր գործոն է նրանց արվեստագետ ու ինքնաբավ մարդ դառնալու համար։ Ղազարոս Սարյանի արվեստի դպրոցի կարևորագույն կողմերից է, որ բոլոր աշակերտներին մենք կարողանում ենք անհատական մոտեցում ցուցադրել։ Ամենակարևորը կարևորն է, որ երեխայի մոտ բաց հոգի լինի, որ նա լինի ազնիվ, որ նա լինի պարտաճանաչ, որ նա սիրի հայրենիքը, որ նա սիրի իր ծնողներին, ուսուցիչներին, եւ ամենակարճ ճանապարհը դա արվեստի ճանապարհն է։ Դպրոցն ունի ժողովրդական գործիքների, փողային գործիքների նվագախմբեր, որոնք մասնակցել են տարբեր մրցույթների ու վերադարձել պատվավոր մրցանակներով։
Երևանի արվեստի եւ երաժշտական դպրոցների միջև կայացած մրցույթում Ղազարոս Սարյանի անվան դպրոցը գրավել է երկրորդ հորիզոնականը։ Լավագույն երեխաները մասնակցում են տարբեր միջազգային, հանրապետական, քաղաքային մրցույթների միջոցառումների եւ չկա այդպիսի մի միջոցառում, որ մենք չունենանք մրցանակային տեղեր, չբերեն մեր երեխաները մրցանակային տեղեր, չշահեն առաջի, երկրորդ, երրորդ, նույնիսկ այս տարվա միջազգային վերածնունդ մրցույթ փառատոնին մենք ունեցանք մեծ մրցանակ, մեծ մրցանակը ստացավ Սոնա Գրիգորյանը, դպրոցի ժողովրդիքների բաժնի կանոնի դասարանի աշակերտուհի։ Սոնան սովորում է մեր դպրոցում արդեն 7-րդ տարին, մի քանի բաժին է հաճախում, ինքն էլ եղբայրն է, կանոնի դասատուն է Հայաստանի Հանրապետության ժողովարտիստուհի Անժել Աթաբեկյանը։ Սոնայի մասին կարող եմ ասել, որ մեծ հաճույքով են գալիս, ինքն էլ եղբայրն է, շնորհալի երկու երեխաներ են, ցավոք իրենց մայրը մեծացնում է երեխաներին առանց որ հայրը մահացել է դժբախտ պատճառով, եւ շատ դժվար է իրեն միայնակ մեծացնել երկու տաղանդաշատ զավակների, Սոնային եւ Արամազդին։ Դպրոցը ամեն բան անում է, որ թույլ չտա կորչեն այդ տաղանդները, պարզապես ամեն կերպ օգնելով երեխաներին եւ հոգեբանորեն եւ ֆինանսապես։ Իրենք սովորում են պետպատվերի շրջանակներում, բայց քանի որ տաղանդը մեջներից շատ է հորդում է, այսպես ասած, ցանկություն ունեն սովորելու տարբեր բաժիններում։ Սոնան հաճախել է նաեւ նկարչության, պարարվեստի։ Ես ամեն կերպ որպես տնօրեն, ճիշտ է, շատ դժվար է ֆինանսական հարցեր լուծելը, շատ դժվար է այսօր, գիտեք, բայց թույլատրվել է իրեն բոլոր բաժինները հաճախել անվճար։ Այսօր ինքը մեծ ցանկություն ունի նաև սովորել կոմպոզիցիայի բաժնում։ Մեր այսօրվա հերոսուհին հենց Սոնա Գրիգորյանն է, ուշիմ, ուրախ, աշխույժ ու գեղեցիկ մի աղջիկ։ Նա բազմաթիվ մրցանակներ ունի, հայտնի վերածնունդ մրցույթի Grand Prix մրցանակակիրը։ Սա իմ առաջին մրցանակն է, կանոնի առաջին դասանում է այստեղ։ 5-րդ կարգի դիպլոմ ստացա Գյումրիի վերածնունդ միջազգային փառատոնում։ Հաջորդ տարի այդ նույն տարիքային խմբում մասնակցեցի ու արդեն առաջին կարգի դիպլոմ ստացա, բայց որոշեցի, որ դրանով չեմ բավարարվելու ու ավելին պետք է ձգտել։ Այսինքն ավելին դա Grand Prix մրցանակներ, այսինքն բոլոր նոմինացիաներում, բոլոր կարգերում ամենաբարձր մրցանակը, որը մի հոգու է տրվում ամբողջ տարվա ընթացքում, ու էսա, դա այդ մրցանակն է։ Հաջորդ տարին մասնակցեցի ու Grand Prix ստացա, ամենաբարձր մրցանակը, որը այդ ամբողջ մրցույթում կարող է լինել։ Բացի Գյումրի միջազգային մրցույթ փառատոնից, ուրիշ մրցույթների եմ մասնակցել, Սա Սեթնովայի 300 ամյակի նվիրված փառատոնն էր, այնտեղ 3-րդ մրցանակ ստացա։ Նաև Հարմոնիա միջազգային մրցույթ փառատոն ամեն տարի անցկացվում է, որը Վրաստանի կողմից հյուրեր են գալիս այստեղ։ Այնտեղ ես առաջին անգամ հանդիսատեսի համակրանք մրցանակը ստացա։ Մյուս տարի նույնպես մասնակցեցի այդ մրցույթին եւ այդ անգամ ստացա վիրտուոզ կատարողի կոչումը։ Եվ վերջերս այս ամռանը նաև մի մրցույթ կազմակերպվեց, որի ընթացքում քաղաքապետան ամեն տարի մրցույթ էր կազմակերպում երաժշտական դպրոցների, եւ ամենաբարձր մրցանակները ստացող մասնակիցների միջև նույնպես մի մրցույթ կազմակերպվեց։ Այդ մրցույթում ես նույնպես գրավեցի առաջին հորիզոնականը եւ հնարավորություն եմ ստացել Կոմիտասի ինստիտուտ հանգարանում, որտեղ նոր դահլիճ է բացվել, մենահամերգի։ Չէ, մենահամերգը ոչ մինչև այս ամսվա վերջ պիտի օր որոշենք եւ դնենք, դեռ չի եղել։ Ծիծաղելով պատմում է, որ փորձում է կռվել աստղային հիվանդության դեմ եւ ոչ մի կերպ չթողնել, որ այդ չարաճճին ներխուժի իր կյանք ու անհիմն փոփոխություններ կատարի։ Իսկ աստղային հիվանդությունը գլուխ է ուզում բարձրացնել այն պահերին, երբ բոլորը գովաբանում են, հիանում, բոլորի մեջ է մտնում նաեւ իր ուսուցչուհին, Հայաստանի ժողովրդական արտիստ Անժելա Աթաբեկյանը։ Երկարամյա աշխատանքի գործունեության ընթացքում հայտնվեցի այս դպրոցում, եւ ունենալով Սոնայի պես հրաշամանուկ,
բոլորովին չմտածեցի թողնել կամ իմ ժամանակավոր վիճակը վերջացնել էլի։ Ուրեմն կանգ առնեմ Սոնայի վրա, որովհետև Սոնան ընդհանրապես երեխաները, որ սովորում են երաժշտական դպրոցներում, պարզել որ պետք է ընդունակություն ունենան։ Ընդունակ են, շատ լավ բալիկներ կան էստեղ, շատ կապվեցի նրանց հետ։ Ես իմ 60-ամյա ստեղծագործական գործունեության ընթացքում մի նոր էջ բացվեց իմ կյանքում, կապվելով այս բալիկների հետ։ Բայց Սոնան ոչ թե ընդունակ է, այլ գերընդունակ բալիկ է։ Ասեմ, որ նա այնքան մասնագիտությունների է թերապետում, երբ սովորում ես դաշնամուրի վրա մինչև կանոնի գալը, նա էլ վերջացրեց, և սովորում է Վալտորնայի վրա, եղբորը ընտրած գործիքը, և կանոն, և կոմպոզիցիայով ես զբաղվում, ես զարմանում, թե այդ երեխան երբ է ժամանակ գտնում պարապելու։ Նա նվագել է դպրոցի բոլոր հաշվետու համերգներին, նվագել է Նորայր Դավթյանի ժող նվագարանների, պետական նվագարանների խմբով, և մրցույթից հետո, և մեր դպրոցում, և մեզ դահլիճում, և իմ հոբելյանական երեկոյին։ Մեր ընտանիքը բաղկացած է երեք հոգուց՝ ես, մայրս և եղբայրս։ Մայրս դաշնակահարուհի է, եղբայրս Վալտորնահար, ես քահանահարուհի։ Բացի Վալտորնայից և քահանից, մենք երկուսս նվագում ենք նաև դաշնամուր, և նաև ես նվագել եմ գալարափող որոշ ժամանակ, սակայն հիմա թողել եմ։ Մայրս մեր երկուսի կոնցերտմայստերն է, այսինքն նա դաշնամուրով մեր երկուսի նվագակցում է, և միշտ որպես կանոն համերգներին մենք ելույթ ենք ունենում երկուսով, ես կամ մայրս, կամ ես և եղբայրս, միշտ ընտանիքով ենք բեմում։ Այժմ սովորում ենք երկուսս էլ Ղազար Սարյանի անվան երաժշտական դպրոցում, ես քաննի 6-րդ դասարանում եմ, իսկ եղբայրս Վալտորնայի 6-րդ դասարանում է։ Բացի երաժշտական դպրոցից ես նաև սովորում եմ Պոլիտեխնիկի վարժարանում 11-րդ դասարանում, իսկ եղբայրս 48 դպրոցի Մամարուշյանի անվան ֆրանսիական թեկումով դպրոցի 9-րդ դասարանում է։ Այժմ ես սկսել եմ հաճախել նաև կոմպոզիցիայի դասերի, այսինքն սկսում եմ ստեղծագործել և գրում եմ տարբեր գործեր, ունեմ գործեր դաշնամուրի և քանոնի համար։ Ապագայում մտածում եմ շարունակել կոնսերվատորիա, այսինքն շարունակել կոմպոզիցիայի բաժնով և ստեղծագործել քանոնի և դաշնամուրի համար, նաև կարող եմ զուգահեռ շարունակել քանոնը։ Սոնան երազում է կատարել փոփոխություններ կանոնի երաժշտական կյանքում։ Օրինակ, ինչու չի կարելի տարբեր ժամանակակից ստեղծագործություններ վերարտադրել կանոնով։ Ես երազում եմ դառնալ աշխարհահռչակ կոմպոզիտոր, օրինակ, ինչպեսին եղել է Արամ Խաչատրյանը, սակայն չեմ ուզում ստեղծագործել միայն կլասիկ նյութեր, կլասիկ գործեր։ Մտածում եմ նաև ժամանակակից երաժշտություն գրելու մասին, որովհետև բացի կլասիկ երաժշտությունից նաև լսում եմ և տեղյակ եմ ժամանակակից երաժշտությանը տարբեր ոճերին։ Ժամանակակից ասելով ի նկատի ունեմ R&B, hip-hop, breakdance ոճերի երաժշտությունը։ Որպեսզի երաժշտը կարողանա գրել, նա պետք է ունենա ոգեշնչում։ Նա երաժշտությունը չի ծնվում մարդու մտքից, երաժշտությունը նրա հոգուց է ծնվում։ Այսինքն, եթե ինչ մարդը երաժշտություն ստեղծում է, նա դրամատիկ է, մարդը տխուր է, նրա մտքին միշտ տխուր երաժշտություն է գալիս, եթե մարդը ուրախ է, նրա մտքին ուրախ երաժշտություն է գալիս։ Վերջին անգամ, երբ գործիքը ձեռքս էի վերցրել, որ ստեղծագործեի, չգիտեմ, տրամադրությունս այդքան էլ բարձր չէր, և թաղծոտ երաժշտություն գրեցի կանոնի համար, բայց այն դեռ անավարտ է։ Սոնան իր մեծանալը հայտնաբերում է այն ժամանակ, երբ տխուր է լինում ու հասկանում, որ աշխարհում կեղծավոր մարդիկ շատ կան։ Այս ստեղծագործությունը գրել է հենց այդ պահերից մեկի ժամանակ։ Ամենաշատը, ինչ որ չեմ սիրում մարդկանց մեզ, կեղծավորությունն ու ստախոսությունն է, և որպես կանոն բոլորին շրջապատող մարդիկ այդպիսին են։ Կուզեի, որ այդպիսի մարդիկ աշխարհում քիչ լինեին, թե իմ ընկերների, թե շրջապատում, թե ընդհանրապես։ Ինքնավստահ ու տաղանդավոր աղջնակը ուզում է տիրապետել տարբեր գործիքների, օրինակ՝ կիթառ, հարվածային գործիքներ։ Որոշ ժամանակ ուզում էի քանաթողը և կիթառ սկսեի նվագել, հարվածային գործիքներ էլ էի ուզում նվագել, բայց
Հետո հասկացա, որ եթե ինչ-որ բան սկսել եմ, ինչ-որ բանի մեջ արդեն հաջողություն ունեմ, անիմաստ է թողել ու սկսել նոր բան զրոյից։ Դրա համար որոշեցի, որ կանոնը պետք է լինի գործիքը, որի վրա ես պիտի մնամ։ Բոլոր զարմանում են, որտեղ որպես կանոն երաժիշտ է, եթե երաժիշտ է, ինքը մենակ երաժիշտ է։ Բոլոր երաժիշտները, որոնց ես ճանաչում եմ, ասում են, որ իրենք մաթեմատիկայի հետ ոչ մի կապ չեն ունեցել և ավելի շատ հումանիտար հոսքերով պատմությունը, հասարակագիտություն, այդ առականներն այս մոստացվել, բայց ֆիզիկա, մաթեմատիկայից նրանք ոչ մի բան չեն հասկանում։ Եվ որը զարմանում էր, ոնց եմ ես կարողանում և լինել լավ բավականին իմ տարիքի համար երաժիշտ և կարողանալ մաթեմատիկա և ֆիզիկա սովորել։ Սոնան ապրում է մայրիկի և եղբոր հետ մեկ սենյականոց տանը։ Նրանց բնակարանը տաքուկ ու ջերմ է։ Երևում է, ներսում իրար անսահման սիրող հարազատ հոգիներ են ապրում։ Եղբայրը Արամազն է, շնորհաշատ երիտասարդ, ով նույնպես ուսանում է Ղազարոս Սարյանի անվան արվեստի դպրոցում, Գալարափողի դասարանում։ Փոքր ժամանակվանից տղամարդու բեռը միշտ իմ վրա է ընկել, խանութ գնալ, մամային օգնել, ամեն ինչ իմ վրա է եղել, ուժային գործերն են։ Ու շուտ ես մեծացա ոնց որ տենց։ Օրինակ, կոմպյուտերի ստերեո սիստեման ես եմ հավաքել, մեր տան հոսանքները վերջին անգամ փորձեցի սարքի, բայց չստացվեց։ Հետո տենց որ փչանում ա բաներ, ես եմ շատ անգամ սարքում, եթե ստացվում։ Եթե փոքր առևտուր ա լինում, միշտ ես եմ գնում, իսկ երբ որ մեծ շատ առևտուր ենք անում, մայրիկի հետ գնում ենք, առևտուր անում ենք, բերում ենք։ Այսօրվա մեր հերոսները հիշեցնում են հին պատմություն հրեշի և քույր ու եղբոր մասին։ Հրեշը բռնում է եղբորն ու քրոջը, գցում տարբեր ամբարներ, պարտադրում հարդով լցնել դրանք։ Չար հրեշը հուզվում է և բարիանում, տեսնելով նման մեծ սեր քրոջ ու եղբոր միջև, և հայտնում է նրանց, որ ոչ մեկին էլ չի ուտի, փոխարենը ազատ է արձակում երկուսին էլ։ Ընկերս մի հատ փոքր հեծանիվ ուներ, որ չէր օգտագործում։ Ես ասեցի, վերցնենք, սակենք մի քիչ ավելի մեծ հեծանիվ, հանգիստ կանենք, քշենք։ Վերցրեցինք, բոլոր մասերը առանձին առանք, սվարկ արեցինք, մեծացրեցինք, հիմա հանգիստ քշում ենք, շատ անգամ մեծ արագությամբ տակ եմ ես քշում, շատ եմ սիրում։ Հետո ընկերս էլ տեսա, որ շատ լավ հեծանիվ ստացվեց, մի հատ ուրիշ տեղից էլի փոքր հեծանիվ ճարեցինք և նրա համար էլ սարքեցինք այդ նույն հեծանիվից։ Իրար հետ շաբաթվա մեջ մի երկու-երեք անգամ դուրս են գալիս, քշում ենք։ Ով տեսնում ա, զարմանում ա, ասում ա, ոնց եք սարքել ես, հին հեծանիվ ա, սովետական ա, ինչ ա։ Ավտոմեքենաներից էլ արագ եմ մի քանի անգամ քշում։ Ամենաշատ արագությունը, որ ես բացել եմ, 3 հատ արագաչափով միաժամանակ չափել ենք, 130 կմ ժամ ա եղել։ Արամազդը բացի հեծանվա սպորտից սիրում է նաև սքեյթ քշել։ Մեր բակում մի տղա կար, ինձանից մեծ էր, մի 5-6 տարով ինձանից մեծ էր, նա էր քշում սքեյթբորդ, ես ամեն անգամ տենում էի և ու ես էլ էի ուզում քշեի, նրան մի անգամ հարցեցի կսովորեցնի ինձ, թե չէ, իր սքեյթբորդով նա ինձ սովորեցրեց, հետո ես նոր սքեյթբորդ գնեցի ինձ և դուրս եկավ, շարունակեցի քշել, սա ես արդեն մի 6-7 սքեյթբորդ եմ փոխել, իմ լավ առաջադիմություն ունեմ, գնում եմ սքեյթպարկ, այնտեղ տրուկներ եմ անում, քշում եմ։ Հետա գնացի, լավ սքեյթբորդներ էին վաճառում, մեկը գնեցի ինձ համար, սկզբից մտածել էի գնա ինձ կոշիկ առնեի, հետո տեսա, որ լավ է ժանով սքեյթ էին ծախում, այդ առա, եկա, իմ տան եղած բոլոր լավ մասերը հավաքեցի նրա վրա և դարավ լավ սքեյթ։ Իր գալարափողը շատ է սիրում Արամազդը, գործիքի կառուցվածքը բարդ է, կյանքի նման, խրթին ոլորաններով, սակայն միշտ գեղեցիկ։ Տարեկանից գնում եմ Գալարափողի,
մեծ հաջողություններ ունեմ։ Այնտեղ իմ մեդալներն են կախած, երկու ոսկե մեդալներս։ Ես էլ եմ Գյումրի միջազգային մրցույթում զբաղեցրել առաջին հորիզոնականը։ Նաև Նավասարդյան խաղերին անցած տարվա մասնակցեցի և նորից գրավեցի առաջին հորիզոնական։ Ես այժմ նվագում եմ Մոցարտ կոնցերտ համար 1 և Մատիս կոնցերտ համար 2։ Երազում եմ հանրահայտ գալարափոխահարել դառնամ, մեծ բեմերում նվագեմ և հանրահայտ մարդ դառնամ։ Մեդալակիր գալարափոխահար հեծանվորդը նաև համերգներ է վարում և խոստովանում, որ բեմում գտնվելու առաջին վայրկյանները տագնապալի են, իսկ հետոն հանդարտ ու խաղաղ։ Սա մեր գալարափոխն է, նրա վրա նվագում ենք մատերով և պետք է փչել այնպես, որ շուրթերով վիբրացիա լինի և ձայնը նրա մեջ ազդագանքի։ Նրա իսկական անունը Վալթորնա է, որը առաջացել է Վալթորն, այսինքն անտառային փող։ Առաջ նա ընդամենը եղջերուի պոզիցիային պատրաստում դա, որում նվագելու մատեր չի ունեցել, միայն փչում էին և այդ ձայնը դուրս էր գալիս։ Հետագայում մշակեցին և մետաղից սարքեցին, որը ավելի հնչեղ էր դարձնում այդ ձայնը և ավելի կառավարել։ Անցյալ տարի ես մասնակցեցի քաղաքապետարանի կողմից կազմակերպված մրցույթին, որի հաղթողին նվիրում էին մի գործիք։ Պայքարը այդքան էլ դժվար չէր, մասնակիցները շատ էին, բոլորն էլ արժանի էին, բայց ես շատ շնորհակալ եմ, որ ինձ նվիրեցին այս գործիքը, ես հիմա ունեմ իմ սեփական գործիքը, որը օգտագործում եմ։ Աստված ինձ տվեց երկու երեխաներ, 15 տարեկան և 14 տարեկան։ Ամուսինս մահացել է 13 տարի առաջ։ Եվ ես մենակ եմ խնամ մեր երեխաներիս, ուրախանում եմ իրենց հաջողություններով, ինքս էլ երաժիշտ եմ և բնականա, որ իրենց երաժշտական կրթության մեջ ես իմ ակտիվ մասնակցություն ունեմ, իրենց հետ նվագել եմ բոլոր այս տարիների ընթացքում։ Երեխաների մայրն ասում է, որ կյանքում մարդ պետք է ուշադրությունը սևեռի հաջողություններին և նպատակների իրագործմանը, մնացյալն անկարևոր է։ Եկամուտը շատ փոքր է մեր, բայց աշխատում ենք, որ բավարարի, աշխատում ենք, որ հասցնենք ամեն բաները, ինչ որ կարևոր, ինչ որ առաջնահերթն է։ Իսկ այդ առաջնահերթությունների մեջ մտնում է երեխաների սնունդը, իրենց հագուստը, իրենց ուսման անհրաժեշտ պարագաները։ Իսկ ինչ վերաբերում է դժվարությունը, ես դժվարությունների վրա չեմ կենտրոնանում երբեք, այլ դրանք ավելի կոփում են մեզ, դրանք պատահական չեն մեզ տրված, ես հավատում եմ, որ Աստված ամեն դժվարությունների մեջ մեզ կոփելու համար է դա լինում և անպայման մենք դրա մեջից պիտի հղկված և նորոգված ու բարենորոգված դուրս գանք։ Ու իմ մաղթանք սա բոլոր երեխաներին էլ և իրենց ծնողներին էլ, որ իրենց ուշադրությունը կենտրոնացնեն ոչ թե դժվարության վրա, այլ չկորցնեն իրենց երազանքը, չկորցնեն իրենց ձգտումը, իրենց նպատակակետը, իրենց տեսիլքը, նայեն առաջ և աշխատեն, ձգտեն հասնել իրենց նպատակին։ Ու դրա համար ուղղակի ցանկություն ապետ, մղում ապետ ներքին։ Տիկինն ու Նեի բոլոր երազանքները երեխաների և արվեստի շուրջն են պտտվում։ Երազում է նաև, որ աղջիկ ուսանի կոմպոզիցիայի բաժնում և հետագայում կոնսերվատորիա ընդունվի։ Իմ փափագն է, ես կուզեի, որ աղջիկս կոնսերվատորիայում սովորեր հենց կոմպոզիցիայի բաժնում, կոմպոզիտորական հմտություններ ձեռք բերեր և շատ առարկաներ անցնում են այնտեղ, խորանար այդ մասնագիտության մեջ։ Եվ շատ շնորհակալ եմ թե դպրոցից, թե քաղաքապետարանից բոլոր այդ հնարավորությունների համար, որ
ազգային նվագարանների համար, փողային նվագարանների համար այդպիսի հնարավորություն տրվեց։ Եթե ոչ, մենք թերևս չկարողանայինք երաժշտական դպրոցում սովորել։ Թեկուզ ես ինչքան էլ որ երաժիշտ եմ եւ աշխատում եմ դպրոցում, հա, այդ պայմանները չկային։ Բայց այդ պետպատվերը հնարավորություն տվեց։ Իսկ կոմպոզիցիան արդեն վճարովի բաժին է դա։ Պետպատվեր չունենք մենք կոմպոզիցիան պարտադիր առարկաչի երաժշտական դպրոցում։ Դա արդեն նախասիրության հարց է եւ դպրոցի տնօրինությունը այդպիսի հնարավորություն է տալիս, որ երեխաները զբաղվեն կոմպոզիցիայով նաեւ։ Այս ընտանիքում սեր եւ համերաշխություն կա, ուրախություն եւ ինքնաբավություն։ Այս ամենի մեջ մենք միայն մի փոքրիկ նվերի ենք ընդունակ։ Սոնա Գրիգորյանը չի վճարի 1 տարվա ուսման վարձը։ Թող շնորհալի աղջիկը լիարժեք հաճախի կոմպոզիցիայի դասընթացի եւ հասնի իր երազանքին։ Վստահ ենք, որ մենք էլ տարիներ անց տեսնելու ենք այս երիտասարդներին մեծ բեմերում եւ հպարտանալու, որ մի օր առիթ ենք ունեցել շփվել նրանց հետ։